որտեղ այսօրն առանձնահատուկ է եռակի տոն, պարոն Վահրամ Շարոյանին, խնդրեմ պարոն Շարոյան։ Այսօր այստեղ ենք միասին եռատոնը նշելու համար։ Իմ ընտանիքում եւ բնակավայրում երեսությունը սոց բար չէ, այլ կենսակերպ։ Հրավիրում եմ Ջավախք հայրենակցական բարեգործական հասարակական կազմակերպության նախագահ պարոն Շիրակ Թորոսյանին, խնդրեմ պարոն Թորոսյան։ Եռատոն անվանեցինք եւ չենք սխալվում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Աշոտ Կարոյանին, ընդառաջելով հաղթանակցիների խնդրանքի եւ նաեւ իր անձնական նախաձեռնությամբ այս վեհաշուկ դրոշը բերելու եւ տեղակայելու համար։ Այսօր եռատոն է հաղթանակում, Սահմանադրության օր, դրոշի օր, հաղթանակի օր եւ հաղթանակ գյուղի օր։ Մտքով ուրի մարներ արթուն։ Հրավիրում ենք պարոն Աշոտ Փանոյանին։ Շնորհավորում եմ մեր եռատոնը, ժամանակն է, որ մտքով չթռչենք, ժամանակն է, որ թռնենք իրական գանք հայրենիք։ Դիմավորենք Ջիլավյան պարային համույթի շնորհալի պարողներին։ Հրավիրում ենք դպրոցի նախկին տնօրեն, փորձառու մանկավարժ պարոն Գևորգ Բիջոյանին։ Շնորհավորում եմ բոլորիս մեր դրոշի տեղադրման, մեր հաղթանակ գյուղի 77-ամյակի եւ առավել եւս պետական տոնի սահմանադրության օրվա կապակցությամբ 1949 թվականին նոր էր ավարտվել հայնական պատերազմը։ Հիմնադրվեց այս գյուղը, հանձինս մեր գյուղի հիմնադիր Արշավիր Հայրապետյանի։ Արք մեր նահատակներին, կեցե մեր հանրապետությունը դեպի առաջ, դեպի զարգացում։ Հրավիրում ենք հաղթանակի միջնակարգ դպրոցի տնօրեն Տիկին Մայրանուշ Մկրտումյանին, ով իր գործունեությամբ նոր շունչ ու նոր հորիզոններ բացեց մեր դպրոցի առջև։ Հպարտորեն ծածանվող մեր դրոշին նայելով անսահման երախտագիտություն եմ զգում, որտեղ թե ուսուցչի եւ թե սովորողի համար հայի վսեմ արժանապատվությունը հարիր է։ Շնորհավորում եմ բոլորիս այս եռակի տոնի կապակցությամբ մեր սիրելի գյուղի, մայր օրենքի եւ պետական խորհրդանիշների։ Կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Եվ զգացինք, որ հաղթանակի միջնակարգ դպրոցը պարզապես կրթօջախ չէ, այն մեր համայնքի բաբախող սիրտն է։ Մաղթում եմ խաղաղ երկինք, անսասան կամք եւ նորանոր ձեռքբերումներ, իբարս մեր հարազատ հաղթանակի եւ հզոր Հայաստանի։